Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփանակերտն է խոսում հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի մարտի 23-ի հիմնական թողարկումն է, տաղավարում Մարգարիտ Աղուշունցը, բարև ձեզ, այս թողարկմանը լսեք։ Մենք լինելով եվրասիական տնտեսական միության անդամ, պետք է կարողանանք այնպիսի միջոցներ ձեռք առնենք, որ մեր տնտեսությունը, մեր ներքին շուկան պաշտպանենք, թույլ չտանք, որ թուրքական ապրանքներս պես խոսեն Հայաստան։ Տնտեսական քողի տակ քաղաքական ազդեցությունը մեծացնելու վտանգ կա, թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյան։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ այսօր էլ ամբողջ Արցախի այդ բնակչությունը դարձել է պատանդ Ադրբեջանի իշխանությունների ձեռքին։ Եվ եթե մենք պատմության դասերը հաշվի չառնենք, մենք նորից կանգնած ենք նոր ցեղասպանության վտանգի առաջ։ 100 տարի անց էլ մարտահրավերները նույնն են։ Չկա արեշում, մինչև պատերազմը փորձում էին ինչ-որ մի բան անել, պատերազմից հետո մնաց խողովակներ այնտեղ, որտեղ որ դրված են եղել մինչև պատերազմը։ Գազի հետ կապված ոչ մի աշխատանքներ չի կատարվում։ Ինչով փոխարինել բնական գազը։ Այս եւ այլ թեմաների մասին Արցախ լրատվականի առաջիկա ռոպեներին։ Ադրբեջանը միտումնավոր կերպով խաթարում է Լեռնային Ղարաբաղում կենսական նշանակություն ունեցող ենթակառուցվածքների բնականոն աշխատանքը, ինչը ակնհայտորեն հանգեցնում է հումանիտար ճգնաժամի ստեղծմանը։ Այս մասին հայտարարություն է տարածել Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, անթույլատրելի համարելով Արցախայության նկատմամբ սիստեմատիկ բռնության այս աղաղակող քաղաքականությունը։ Աննախադեպ տեղումների եւ աննախադեպ ցերտաշունչ եղանակային պայմաններում Լեռնային Ղարաբաղի շուրջ 120,000 բնակչությունը զրկվել է կենսական անհրաժեշտ գազամատակարարումից, ստեղծված իրավիճակը հրատապ է դարձնում հումանիտար ճգնաժամի կանխման նպատակով միջազգային հանրության հստակ արձագանքը, ինչպես նաև միջազգային հումանիտար կառույցների անհապաղ եւ անխոչընդոտ ներգրավվածությունը Լեռնային Ղարաբաղում, մասնավորապես ասվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունում։ Բաքուն արձագանքել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությանը, գազամատակարարման խափանման հետ կապված պնդումները որակելով հիմն մեղադրանք ու ոչ կառուցողական մոտեցում, փոխարենը Հայաստանի Հանրապետությունից պահանջելով կատարել երրակողմ հայտարարությունների դրույթները տարածաշրջանում խաղաղություն ու կայունություն հաստատելու նպատակով։ Ադրբեջանի առաջարկած 5 կետին ի պատասխան հայկական կողմի ներկայացրած առաջարկները փոխանցվել են Ադրբեջանին, բայց Բաքվից պատասխան առայժմ չի ստացվել։ Այս մասին այսօր Հայաստանի ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ ասել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը։ Ադրբեջանի առաջարկներում Հայաստանի Հանրապետության համար անընդունելի ոչինչ չկա, այլ բանը, որ այդ առաջարկները ամբողջովին չէին հասցեագրում հնարավոր բանակցությունների ողջորակարգը։ Համապարփակ խաղաղության համար մենք լրացրել, համալրել ենք օրակարգը մեր առաջարկներով, փոխանցել ենք ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահությանը։ Համանախագահողներից տեղեկացրել են, որ այդ առաջարկները փոխանցվել են պաշտոնական Բաքվին, ասել է Միրզոյանը։ Փոխանցում է առաջին լրատվական ալիքը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը որպես սկզբունքային կետ առանձնացրել է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը եւ հայ բնակչության իրավունքների հարցը։ Միրզոյանը նաեւ նշել է, որ միջազգային հանրությունը շարունակում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավիճակը որումը տեսնել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը Թվիտերի իր էջում դիմել է իրավապաշտպան կազմակերպություններին, կոչանելով միջոցներ ձեռնարկել Արցախում հումանիտար ճգնաժամը կանխելու համար։ Նա նշել է, որ գազամատակարարման խափանման հետևանքով փակ են դպրոցներն ու մանկապարտեզները, խախտվում են հազարավոր մարդկանց իրավունքներն ու ոտնահարվում մարդկային արժանապատվությունը։ Արցախում առկա հումանիտար իրավիճակին անդրադարձել է նաև Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի բաժնի փոխտնօրենը։ Լեռնային Ղարաբաղ Բաքվի բնակիչներն Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքով անցնող գազատարի պատճառով երկու շաբաթվա ընթացքում երկրորդ անգամ սառնամանիքի պայմաններում մնացել են առանց ջերուցման։ Չեն աշխատում հացաբուլկեղենի բազմաթիվ խանութներ, առաջացնելով հացի սղություն։ Թվիտերյան իր էջում գրել է Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի բաժնի փոխտնօրեն Գեորգի Գոգյան։ Գազի անջատումը վերաբերում է նաև ուսումնական հաստատություններին, այդ թվում մանկապարտեզներին և դպրոցներին։ Նրանք մնում են փակ, քանի որ չէ
չեն կարող տակացվել։ Շտաբ քայլեր են անդրաժեշտ հետագա հումանիտար ճգնաժամից խուսափելու համար, հավելել է Գոգյան։ Եվրամիությունը իր մտահոգությունն է հայտնել Արցախում կրկին գազի մատակարարումը դադարեցնելու խնդրի առնչությամբ։ Այս մասին Թվիթերի իր միկրոբլոգում գրառում է կատարել Եվրամիության արտաքին հարցերով գլխավոր խոսնակ Պիետեր Ստանոն։ Եվրամիությունը մտահոգված է Ստեփանակերտի գազամատակարարման վերստին անջատմամբ, շտապ անհրաժեշտ է վերականգնել մատակարարումը տեղի տուժած բնակչությանը, գրել է Պիետեր Ստանոն։ ԵՄ-ն կոչ է անում վերականգնել գազամատակարարումը հատկապես ներկայիս ծանր եղանակային պայմաններում, ընդգծել է նա։ Հանրապետության նախագահ Ռայք Հարությունյանը այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանի գլխավորած պատվիրակությանը։ Նախագահի աշխատակազմից հայտնում են, որ հանդիպմանը քննարկվել են միջխորհրդարանական գործունեությանն ու խորհրդարանական դիվանագիտությանը վերաբերող հարցեր, կարևորվելով Հայաստանի խորհրդարանական քաղաքական ուժերի հետ պարբերական հանդիպումների անցկացումը։ Երկրի ղեկավարը միաժամանակ երախտագիտություն է հայտնել Թագուհի Թովմասյանին Արցախի ու նրա բնակչության արջև ծառացած խնդիրները մշտապես բարձրացնելու և հետևողականորեն դրանք ուշադրության կենտրոնում պահելու համար։ Հայ-թուրքական հարաբերությունների հաստատման հարցում զգուշավորություն կա թե թուրքագետներ, թե տնտեսագետների շրջանում։ Մանրակրկիտ հաշվարկ է անհրաժեշտ հայ-արտադրողին չվնասելու, բանակցություններում թուրքական քողարկված նախապայմանները չընդունելու համար, ասում է ակադեմիկոս Ռուբեն Սաֆրաստյանը։ Թեև այսօր հայտարարվում է, թե հայ-թուրքական բանակցությունները ընդանում են առանց նախապայմանների, ակադեմիկոսը շեշտում է կենսական հարցերում զիջումների չգնալու կարևորությունը։ Ռադիոլուրի մեր գործընկեր Աննա Նազարյանին լսենք։ Ի տարբերություն Բաքվից ներկայացված 5 առաջարկների, հայ-թուրքական հարաբերությունների հաստատման հարցում որևէ նախապայման չկա։ Այս մասին հայտարարում են թե պաշտոնական Երևանը, թե Անկարան։ Փորձագետները սակայն ասում են, բավական է, որ Հայաստանն անտեսի ադրբեջանական առաջարկները և հայ-թուրքական գործընթաց տեղի չի ունենա։ Ակադեմիկոս թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը կարծում է, որ ավելի վաղ առաջ քաշած թուրքական 3 նախապայմաններն անպայման կհայտնվեն հայ-թուրքական բանակցությունների սեղանին և ոչ միայն։ Այո, բոլորս էլ հասկանում ենք, որ կոմունիկացիաները, որ գործեն, սահմանները բաց լինեն, կնպաստի զարգացմանը, և դրան պետք է ձգտել, բայց ամբողջ հարցը նրանումն է, որ Թուրքիան դրա համար դնում է գին, ինքը միակողմանի փակելով սահմանը Հայաստանի հետ, բլոկադա է ենթարկելով Հայաստանին, փորձում է սահմանը բացելու համար ստանալ մեծ գին։ Թուրքիան ուզում է, որ մենք հրաժարվենք ցեղասպանություն խնդիրը հետապնդելուց, մենք հրաժարվենք Արցախի ժողովրդի բնակչության իրավունքներից պաշտպանելուց, մենք ընդունենք Կարսի պայմանագիրը, որը անարդարացի է, որ մենք համաձայնվենք Ռանգեզուրի Միջանցկի հետ, դա նշանակում է, մենք մեր ինքնության մի մասից ենք հրաժարվում։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Անտալիայի դիվանագիտական ֆորումում հայտարարեց, թե Հայաստանի բնակչությունը ցանկանում է հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ, ինչպես և ինչ հարցերի հիման վրա է պարզ դարձել, որ հայերը կողմ են Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատմանը, հարցնում են քաղաքական գործիչները։ Ընդդիմությունը հողում է անում միջազգային հանրապետական ինստիտուտի իրականացրած հարցման տվյալներին։ Արդյունքները հրապարակվել են այս տարվա հունվարին։ Հայաստանի արտաքին և ներքին քաղաքական կյանքին վերաբերող մի շարք հարցերից որոշները վերաբերում էին Հայաստան-Թուրքիա հարաբերություններին և Թուրքիայի Հայաստանի համար սպառնալիք լինել-չլինելուն։ Ըստ այդմ, հարցվածների միայն 5% է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը առաջնահերթություն համարում, հարցվածների 73%-ը համաձայն կամ որոշ չափով համաձայն է, որ Հայաստանը պետք է երկխոսություն սկսի Թուրքիայի հետ և կարգավորի երկկողմ հարաբերությունները, առաջ քաշելով Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության հետագա ճանաչումը, օրակարգը, իսկ հարցվածների 70%-ը համաձայն կամ որոշ չափով համաձայն է, որ երկխոսություն սկսվի Հայաստանի հետ առաջ քաշած նախապայմաններով, օրինակ, որ Թուրքիան Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման գործընթացին չխոչընդոտի։ Հարցվածների 44%-ը որևէ պարագայում համաձայն չէ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Ռուբեն Սաֆրաստյանը հարցումների այս արդյունքները չի ցանկանում մեկնաբանել, նշում է, որ կողմ է սահմանների բացմանը, բայց ոչ մեր ինքնությունը ունից հրաժարվելու գնով։ Ռուսաստանի ներկայացուցիչը Ավերչուկը հայտարարեց, որ բանակցությունների ընթացքում ոչ մի միջանցքի մասին խոսք չի գնում, խոսքը գնում է ուղղակի կոմունիկացիաների մասին, բայց Թուրքիան ու Ադրբեջանը համառորեն օգտագործում են միջանցք բառը, կորիդոր։ Ես կարծում եմ, որ դա միտումնավոր են անում, ինչու, որովհետև սրանից մի քանի ամիս առաջ թուրքական պետական ռադիոյի հեռուստատեսության կոմիտեն, ՏՌՏ-ն, իր սայթի վրա, ինտերնետային, որը անգլերեն է, նախատեսված է արտասահմանի համար, քարտեզ
պատերել, որտեղ Սյունիքը ամբողջ վրան գրված էր Զանգեզուր կորիդոր։ Այսինքն սա հեռահար ստրատեգիական նպատակն է Թուրքիայի կորիդորի պատրվակի ներքո սկսել արդեն Սյունիքի կլանումը։ Ակադեմիկոս Ռուբեն Սաֆրաստյանը նաև այլ տարբերակ է դիտարկում. Հնարավոր է, որ Անկարան հայտարարի ու բացի սահմանը Հայաստանի հետ, դրան պետք է պատրաստ լինել, քանի որ Վրաստանում եւ Բալկաններում թուրքական ներկայությունը ցույց է տալիս, որ Թուրքիայի ներկայությունը միայն տնտեսական գործունեություն չի ենթադրում, այդ երկիրը ձգտում է քաղաքական ազդեցությունը մեծացնել։ Դրա համար պետք է մանրակրկիտ ու բովանդակային վերլուծական աշխատանք տարվի տնտեսական եւ անվտանգային հարցերում։ Մենք լինելով Եվրասիական տնտեսական միության անդամ, պետք է կարողանանք այնպիսի միջոցներ ձեռք առնենք, որ մեր տնտեսությունը մեր ներքին շուկան պաշտպանեն, թույլ չտանք, որ թուրքական ապրանքներսպես հոսեն Հայաստան։ Թուրքագետների վերապահումների ֆոնին զգուշությամբ են հայ-թուրքական հարաբերությունների հնարավոր հաստատման մասին խոսում նաև տնտեսագետները։ Եթե անվտանգության միջոցառումներ չձեռնարկվեն, հայկական ապրանքը թուրքականի հետ չի կարող մրցել։ Դա նույնն է, թե գայլին ու փիսիկին փակեն սենյակում ու ասեն մրցեք։ Ռադիոլուրի հետ զրույցում օրերս ասել էր տնտեսագետ Վահրամ Միրաքյանը։ Տնտեսագետ Գագիկ Մակարյանը ևս զգուշավոր է խոսում թուրքական շուկայի Հայաստան մուտք գործելու մասին։ Թուրքական ապրանքները ունեն կարևոր առավելություն ամբողջ աշխարհում։ Դա իրենց գների էժանությունն է։ Թուրքական վտանգային է, որ եթե նա ներխուժ թուրքական շուկա, կարող է էականորեն ճնշել մեր ներքին արտադրողներին։ Հայաստանում 3 կարևոր էներգակիրներ նորից ցանկանում են, չէ՞, գազ, ջուր, հոսանք։ Եվ դա էականորեն ազդելու ապրանքների ինքնարժեքի վրա։ Մենք փոխարեն գնանք այնպիսի քայլերի, որ մեր ապրանքների մրցունակությունը բարձրանա, ցանկացնենք էներգակիրները։ Երկրորդ, Հայաստանում աշխատողը քանել էժան չի արդեն, որովհետև նաև գների աճը, ցանկացումները իրենց հետին բերում է եկամուտների նվազման։ Հայաստանի երկրորդ պրոբլեմը այն է, որ փոքրաթիվ արտադրություններ ունենք եւ փոքր քանակի տավաններ են արտադրում։ Գագիկ Մակարյանը չի բացառում, որ թուրքական արտադրանքից բացի Թուրքիայից Հայաստան բերվի նաև էժան աշխատուժ, ինչը լուրջ վտանգ կարող է լինել անվտանգության առումով։ Կարող են հայտնվել բիզնեսներ, որոնք ցանկանան կապիտալ այդ ձեռբերում կատարել, որը նաև կարող լինել ուղղորդված Թուրքիայի կառավարության կողմից։ Երրորդը, տարբեր հայտաբղետ զանգվածների հայտնվել է անվտանգության նաև խնդրի կառուցել ինֆորմացիայի արտահոսք, պետական կառույցների հետ կապված կամ կարևոր նշանակության օբյեկտների հետ կապված կարող է հետախուզություն հայտնվել այստեղ։ Որքան թուրքական կապիտալը մեծանա, այնքան կմեծանա որոշումների վրա ազդեցությունը, զգուշացնում է տնտեսագետը։ Նման բան թույլ չտալու համար ծայրահեղ զգուշություն է պետք։ Զրուցակիցս հուշում է, եթե Թուրքիան ուզում է տարածաշրջանում ազդեցություն ունենալ, կարող է մեծականակ արտադրանք մատակարարելով դուրս թողնել տարածաշրջանից Ռուսաստանին ու ռուսական արտադրանքը։ Տնտեսագետը թուրքական ապրանքների վրա արգելք դրված ժամանակահատվածում հաշվարկներ է արել ու պնդում է, որ մեր երկրի ապրանքաշրջանառությունը Իրանի հետ կարող է հասնել մինչև 1 միլիարդ դոլարի։ Նախորդ տարի, երբ արգելված էր թուրքական ապրանքների մուտքը Հայաստան, Իրանի հետ ապրանքաշրջանառությունը կազմել է 500 միլիոն դոլար։ Մինչդեռ Թուրքիայի հետ ապրանքաշրջանառությունը մինչև արգելքի սահմանումը եղել է 260 միլիոն դոլար։ Գագիկ Մակարյանի դիտարկմամբ, այսօր թեև արգելքը հանված է, Հայաստանում չեն շտապում Թուրքիայի հետ առևտուր անել։ Նախապատվությունը տալիս են իրանական ու ռուսական ապրանքներին։ Աննա Նազարյան, Ռադիո Լուր։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այսօր ընդունել է Հայաստանում ամենաարտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսին։ Պաշտպանության նախարարության հաղորդմամբ հանդիպման ընթացքում Պապիկյանը ԱՄՆ դեսպանին է ներկայացրել հայ-ադրբեջանական սահմանագծին և Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը, ինչպես նաև անդրադարձել հումանիտար բնույթի խնդիրներին, ընդգծելով դրանց շուտափույթ լուծման անհրաժեշտությունը։ Կողմերը քննարկել են նաև պաշտպանության ոլորտում հայ-ամերիկյան համագործակցության ընթացիկ խնդիրներն ու հեռանկարները։ Կարծիքներ են փոխանակվել միջազգային անվտանգային իրավիճակի և ռազմաքաղաքական զարգացումների շուրջ։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանության պաշտպանության հարցերով կցորդ գնդապետ Գրեգորի Փայմսը։ Այսօր Մեսրոպ Մաշտոց համալսարանում տեղի է ունեցել Ադրբեջանի պետական ահաբեկչական և էթնիկական զտումների քաղաքականություն խորագրով մամուլի ասուլիս։ Ասուլիսի ժամանակ պատմաբան Մհեր Հարությունյանն ու ադրբեջանագետ Հովիկ Ավանեսովը ներկա իրողությունները դիտարկել են պատմության մեկ դարյա համատեքստում։ Անի Աբաղյանի ռեպորտաժը։
1920 թվականի այս օրերին Շուշիում թուրք-թաթարները, որ այսօր ադրբեջանցիներ են կոչվում, հերթական սպանդն էին կազմակերպել։ Շուշեցիները ստիպված թողել էին իրենց տունն ու հեռացել։ Կաճար գիտական կենտրոնի ղեկավար Մհեր Հարությունյանը 1920-ական թվականների Շուշիի մասին պատմաբան Լեոյի խոսքն է մեջբերում։ Շուշիի բնակչությունը պատանդի կարգավիճակում է ադրբեջանի իշխանությունների ձեռքին, համեմատում այն մերօրյա իրականության հետ։ Եզրահանգումը մեկն է. Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ այսօր էլ ամբողջ Արցախի հայ բնակչությունը դարձել է պատանդ ադրբեջանի իշխանությունների ձեռքին։ Եվ եթե մենք պատմության դասերը հաշվի չառնենք, նույն սխալները գործենք, մենք նորից կանգնած ենք նոր ցեղասպանության վտանգի առաջ, նոր ցեղասպանության ենթարկվելու առաջ։ Եվ եթե շատերին թվում է, թե ինչ-ինչ ուժեր, ինչ որ հրաշքներ կարող են մեզ փրկել, սխալվում են, դա պատմություն է փաստում։ Ինչն էր խանգարում կանխել Շուշիի կոտորածը, մեկդարյա հերվից պատմաբանի գնահատականը միանշանակ է։ 1919-20 թվականների ընթացքում, ընդհանուր միջև մարտյան հեղինակագործությունը, հայ քաղաքական վերնախավի մեջ չկար միասնական կարծիք, այդ թվում նաև այն ժամանակ Հայաստանի Հանրապետության իշխող վերնախավի մասին է խոսքը։ Մի մասը կարծում էր, որ պետք է վճռական գործողություններով ազատագրել Արցախը Սուլթանովի և Ադրբեջանի դրածուների ներկայությունից, իսկ մի մասն էր գտնում էր, որ պետք չէ վճռական գործողությունների դեմել, այլ պետք է սպասել, միջև քաղաքական իրավիճակը փոխվի մեր տարածաշրջանում և հետո արդեն փորձել նոր իշխանությունների հետ հարցերը լուծել։ Ահա այս երկատվածությունը, այս մասնակցությունը այնպիսի ճեղքեր էին առաջացրել, որից շատ վարպետորեն օգտվեց մեր թշնամին։ Մհեր Հարությունյանի խոսքով այսօրվա իրավիճակն ավելի լուրջ է։ Կովկասագիտության կենտրոնի ղեկավար ադրբեջանագետ Հովիկ Ավանեսովը կարծում է, որ իրավիճակից ելքեր գտնելու մասին բարձրաձայն խոսելը նույնն է, ինչ բացահայտել պետության ռազմավարությունը։ Կան գործիքներ, կան ծրագրեր, որի իրականացնելու համար քալեր պետք է ձեռնարկել, բայց այդ գործիքների, այդ քալերի մասին, ամեն ինչի մասին բացահայտարարությունով խոսել, որ կարող ենք այս նման քաղաքականություն իրականացնել, մեզ ոչ թե օգնում, այլ վնասում է։ Ունեք ծրագիր, իրականացրեք, որտեղ եթե խոսում ենք, դա անելու համար ավելի մեծ խոչընդոտներ է ստեղծելու, դա ավելի շատ վնասելու է, քան օգնելու։ Պատմությունը կրկնվելու սովորություն ունի, ասում են օրվա բանախոսները, հատկապես երբ դրանցից դասեր չեն քաղում։ Անիա Բաղյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպում է ունեցել ԱՄՆ Սենատի զինված ծառայությունների հանձնաժողովի նախագահ սենատոր Ջեք Ռիդի հետ։ ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանությունից հայտնում են, որ դեսպան Մակունցը ներկայացրել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված անվտանգային միջավայրը, այդ թվում Ադրբեջանի կողմից միտումնավոր կերպով Լեռնային Ղարաբաղում կենսական նշանակություն ունեցող ենթակառուցվածքների բնականոն աշխատանքի խաթարման փորձերը։ Այդ համատեքստում Մակունցը կարևորել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ Ցանդերը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերջնական կարգավորման գործում։ Դեսպան Մակունցը շնորհակալություն է հայտնել սենատորին, Հայաստանին եւ հայ ժողովրդին տարիներ շարունակ ցուցաբերած աջակցության համար։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Կրկին դառնանք գազամատակարարման խափանման հարուցած խնդիրներին։ Մինչ բնակչության մեծ մասը փորձում է բնական գազի փոխարինման միջոց գտնել, մյուս մասը այն վաղուց է գտել։ Արցախում կան չգազաֆիկացված համայնքներ ու տնտեսություններ, որոնք առանց գազի էլ կազմակերպում են իրենց առօրյան։ Ասպրոմ Ավանեսյանն այսօր հյուրընկալվել է Գրիգորյանների ընտանիքում։ Արցախի մի շարք համայնքներ գազաֆիկացված չեն, ինչպես օրինակ Հաղորդին, Նորղազանչին։ Եթե գյուղական միջավայրում խնդիրը համեմատաբար հեշտ է կարգավորվում ի հաշի վառելափայտի, ապա քաղաքներում կենցաղային խնդիրներն ավելի ծանր են։ Գրիգորյանների ընտանիքը ապրում է Ստեփանակերտի Նոր Արեշ թաղամասում, չգազաֆիկացված թաղամասում։ Գազի խափանման հարուցած խնդիրներին, որ վերջին օրերին Արցախում օրակարգային է դարձել, այստեղ ժպիտով են վերաբերվում։ Աննա Գրիգորյանն է պատմում։
Արեշ տեղափոխվել ենք 2012 թվականին, արդեն հոկտեմբեր ամիսներ եղել։ Տեղափոխվել ենք ու մշտական ինչ-որս բնակվում ենք Արեշում։ Գազ չկա Արեշում, նորից մինչև պատերազմը փորձում էին ինչ-որ մի բան անել, պատերազմից հետո մնաց խողովակներ այնտեղ, որտեղ որ դրված են եղել մինչև պատերազմը։ Գազի հետ կապված ոչ մի աշխատանքներ չի կատարվում, երկար ժամանակ կարող է եւ չլինի, ու պասումներն էլ են շատ քիչ այդ առումով, որովհետեւ մենք արդեն փոքրինչ սովորել ենք առանց գազին։ Այս թաղամասում գազը միակ հիմնախնդիրը չէ, բայց չկա մի խնդիր, որ մարդն ունակ չլինի լուծել։ Ամեն ինչի համար այլ ընտրանք կարելի է գտնել, համոզված է Աննան։ Մենք բնական գազը միշտ փոխարինել ենք հեղուկ գազին։ Սկզբում փորձարկումներ էինք անում, որ տարբերակն ավելի լավ մեր համար, եւ վերջում հանգեցրել ենք այն մտքին, որ հեղուկ գազը պետք է օգտագործել միայն ճաշ եփելու համար։ Ֆինանսապես շատ թանկ է նստում հեղուկ գազով տակջուր ստանալը։ Տակջուրը ստանում ենք հոսանքի կա նաև տարբերակ արևային պանելները, դեռ դա տեղադրված չի, բայց միտք ունենք արևային պանելի հետ կապված։ Խնդիրներ են առաջանում նաև հեղուկ գազի ձեռքբերման ժամանակ, ասում է Աննան։ Հեղուկ գազը Հայաստանից է բերվում, բայց թե ինչի հետ է կապված գնային այս տարբերությունը, Աննան չի հասկանում։ Մեր ծրուցակիցը ծնունդով Երևանից է եւ հաճախ է այնտեղ լինում, հեղուկ գազն էլ աշխատում է այնտեղից բերել։ Չգիտեմ ինչ հիմնավոր պատճառներով, թե անհիմն պատճառներով Արցախում հեղուկ գազը շատ թանկ է, որ մի քիչ տրամաբանության մոտ չի, բայց Արցախում հեղուկ գազը 2-3 անգամ ավելի թանկ է, քանց Երևանում, քանց Գորիսում։ Ու ինչ շատ հետաքրքիր, ոնց որ ինչ տրամաբանությամբ է զգնային տատանումները։ Գազի հետ կապված հիմնախնդիրները դժգոհության ալիք են բարձրացրել։ Արցախցի օգտատերերը սոցիալական ցանցերի իրենց էջերում գրեթե ամեն օր անդրադառնում են գազի թեմային։ Ի պատասխան այդ բողոքների Աննան սեփական փորձով է կիսվում։ Գրում են ընկերներս 5 օր առանց գազ, 4 օր առանց գազ, 3-րդ օրն է առանց գազ, ու իմ մտքում առաջացավ, որ ես 10 տարի եմ բնակվում եմ Արեշ թաղամասում եւ մենք արդեն 3650 օր ապրում ենք առանց գազ։ Ինչպես կարելի է փոխարինել։ Բնական գազը փոխարինել հեղուկ գազի, էլեկտրական հոսանքի կամ արագ եւ փող կացաների մուլտիվարկաներ, նման տարբերակներով լուծել օրվա հացի խնդիրը։ Օգտագործել միմիայն էլեկտրական թեյնիկ, տակ ջուրը ստանալ էլեկտրական արևային կացաներից կամ անցնել ավանդական կիպի ծելնիկներին։ Տունը ջեռուցել փայտով կամ էլեկտրական հոսանքով, վարել բենզինով կամ հոսանքով լիցքավորվող մեքենա, կամ որպես փոխադրամիջոց ընտրել ավտոբուսային երթուղայինները, իսկ եթե ձեր երթուղային ցանցն էլ աշխատում է անկանոն, ինչպես մեր թաղամասում, ուրեմն ասում ենք առողջ ապրելակերպի, քայլում ենք ու քայլում։ Այլ ընտրանքներն ու փոխարինող միջոցները շատ են, միայն ցանկությունը պետք, վստահ է Աննան։ Սակայն այստեղ հարցն ուրիշ է. արժե արդյոք հարմարվել ու թողնել, որ թշնամուսադրանքներն ազդեն մեր կենսակերպի ու գործնեության վրա։ Աննան էլ հուսով է, որ հարմարվելու կարիք չի լինի, իր խորհուրդներն էլ ընդհանրապես կենցաղը հարմարեցնելու միջոցներ կլինեն եւ իհարկե ժամանակավոր։ Ասպրամ Ավանեսյան, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ Արցախի հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից հայտնում են, որ եղանակային եւ ջերուցման խնդիրներով պայմանավորված նախադպրոցական, արտադպրոցական, հանրակրթական, նախնական եւ միջի մասնագիտական ուսումնական հաստատություններում ուսումնական գործընթացը դադարեցված կմնա մինչեւ մարտի 26-ը ներառյալ։ Հանրակրթական, նախնական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններում հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում պարապմունքները լրացվելու են հաջորդող շաբաթօրերին։ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում դասաժամերը բաշխվելու են մինչև ուսումնական պարապմունքների ավարտը։ Ուկրաինայում իրավիճակով պայմանավորված Հայաստանի արտաքին գործերի նախարարի հրամանով Հունգարիայի գործուղվել արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ, որը համագործակցում է Հունգարիայի պատկան գերատեսչությունների ներկայացուցիչների հետ։ News AM-ի հաղորդման բազմաթիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, նրանց ընտանիքի անդամ հանդիսացող Ուկրաինայի քաղաքացիներին տրամադրվել է հյուպատոսական աջակցություն, կազմակերպչական եւ այլ խնդիրների հետ կապված խորհրդատվություն։ Անհրաժեշտության դեպքում կազմակերպվում է քաղաքացիների տեղափոխում Հայաստանի անցակետերից մինչև Բուդապեշտ, ապա Հայաստան։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի հրամանով մարտի 1-ից Ռումինիայի, Ուկրաինայի եւ Մոլդովայի հանրապետությանը սահմանամերձ Բոտոշան քաղաքում գործում է Ռումինիայում Հայաստանի հանրապետության դեսպանության ժամանակավոր հյուպատոսական կետը։ Դեսպանությունից հայտնել են, որ արտակարգ ռեժիմով օգնություն է ցուցաբերվում Ուկրաինայից Ռումինիա անցնող Հայաստանի հանրապետության քաղաքացիներին եւ ազգությամբ հայ-ուկրաինական քաղաքացիներին։ Անի Մանգասարյանն է հետևել ռուս-ուկրաինական հակամարտության օրվա իրադարձություններին, խնդրեմ Անի։
Բարի երեկոմ, այսօր ռուս-ուկրաինական հակամարտության 28-րդ օրն է։ Ռուսական եւ ուկրաինական պատվիրակությունների միջև բանակցությունները դժվար են ընթանում։ Կիևն անընդհատ փոխում է իր դիրքորոշումը, այս մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, փոխանցում է 10 գործակալությունը։ Կիևի քաղաքային վարչակազմը հայտնել է, որ մարտի 23-ի գիշերն ու վաղ առավոտյան Ուկրաինայի մայրաքաղաքը կրկին հրթիռակոծվել է, շենքեր են վնասվել Սվիատոշինի եւ Շևչենկովի շրջանում, ներում դժվել է 4 մարտ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն այսօր չեպազրույցի ժամանակ հաղորդել է, որ ռուսաստանցի զինծառայողները մարտեր են վարում Նովոմիխայելովկա բնակավայրի համար։ Դոնեցկի ժողովրդական հանրապետության ուժերը վերահսկողության տակ են վերցրել Վերխնետորեցկոյեն եւ Նովոբախմուտովկան, հայտնել է ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Ռուսաստանը կդադարի ընթացիկ տարվա սեպտեմբերի 16-ից լինել մարդու իրավունքների պաշտպանության կոնվենցիայի կողմ, այսինքն Եվրոպայի խորհրդի կազմից Ռուսաստանի դուրս գալուց 6 ամիս անց, այս մասին հայտարարել է մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ G20-ի եւ Ասիա Խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցություն գագաթնան ժողովներին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մասնակցության հարցը պետք է կրկին քննության առնվի, այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ավելի վաղ ԱՄՆ-ի նախագահի խորհրդական Ջեյք Սալիվանն ասել է, որ Ուկրաինայի շուրջ ստեղծված իրադրության կապակցությամբ ԱՄՆ-ն դաշնակիցների եւ գործընկերների հետ ուսումնասիրում է մեծ 20-ակից ՌԴ-ի բացառման հարցը։ Ռուսաստանի նախագահը հայտարարել է, որ Ռուսաստան առաջիկայում ոչ բարեկամական երկրների համար գազի մատակարարումների վճարումները կդարձնի ռուբլով։ Գազի գնորդները ռուբլի ձեռք կբերեն ներքին շուկայում, ենթադրվում է, որ դա կսատարի ռուսական տարադրամին։ Ուկրաինայում ռազմական գործողության սկսվելուց հետո Հունգարիայի իշխանությունները չեն արգելափակել Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցների մեծ մասը, սակայն ընդգծել են, որ ոչ միայն զենք չեն մատակարարի Ուկրաինային, այլ թույլ չեն տա արևմտյան այլ երկրներին զենք տեղափոխել իրենց տարածքով։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի տեղակալ Կիրիլ Տիմոշենկոն հայտարարել է, որ այսօր կգործի բնակիչների տարհանման մարդասիրական 9 միջանցք, 4 միջանցք կգործի Կիևի մարզ, երկուական Լուգանսկի եւ Դոնեցկի մարզերում եւ մեկը Զապորոժեում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հաղորդմամբ Ռուսաստանն ու Ուկրաինան գերիների երկու փոխանակում են իրականացրել։ ՄԱԿ-ի տվյալներով փախստականների թիվն անցել է 3,600,000-ը։ Շուրջ 1,500,000 երեխաներ են։ Նշվում է, որ Լեհաստանը ընդունել է 2,000,000 ուկրաինացի փախստականի, Ռումինիայում ապաստանել են շուրջ 550,000 մարդ։ Ուկրաինայից փախստականների են ընդունում նաև Գերմանիան, Մոլդովան, Հունգարիան, Սլովակիան, Ռուսաստանը եւ Բելարուսը։ Մարգարիտա, ռուս-ուկրաինական հակամարտության զարգացումներից այսօր այսքանն է առանձնացրել։ Շնորհակալություն Անի, շարունակում ենք թողարկումը կորոնավիրուսային տվյալների մասին։ Արցախում կորոնավիրուսային հիվանդության 2 նոր դեպք է գրանցվել, 3 կատարվել է 37 թեստավորում։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 7 քաղաքացի։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 28 նոր դեպք, գրանցվել է մահվան 2 դեպք։ Առանձյան տեղումների պատճառով հանրապետության տարածքում կան փակ եւ դժվար անցանելի ճանապարհներ։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունն իրազեկում է, որ ժամը 13-ի դրությամբ փակ է Ասկերանի շրջանի Սզնեք եւ Ներքին Սզնեք համայնքները, Ձյանշերտի բարձրությունը 50-ից 60 սանտիմետր, դժվար անցանելի են Խաչմաչ, Ռև, Դաշուշեն, Խնածախ, Խրամորդ, Մխիթարաշեն եւ Սառնաղբյուր համայնքների ճանապարհները, Ձյանշերտը 50-ից 80 սանտիմետր, միակողմանի բաց են Դաշուշեն եւ Սարուշեն համայնքների ճանապարհները։ Մարտակերտի շրջանում փակ է Մեհմանահամայնքի ճանապարհը, Ձյանշերտը 60 սանտիմետր, իսկ Իչան Չելդրան միջշրջանային ճանապարհի Ցեղձորի որոշ հատվածներում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Փակ է Մարտունու շրջանի Հաղորդի, Ավդուր, Պարավաթում, Խերխան եւ Մսմնահամայնքների ճանապարհները։ Շրջանում Ձյանշերտի բարձրությունը հասնում է 80 սանտիմետրից 1.2 մետրի։ Նորշեն, Ծովատեղ, Կավահան, Սպիտակաշեն, Հերհեր, Կարմիշուկա եւ Կոլխոզաշեն համայնքների ճանապարհները բաց է միայն ձմեռային անվադողերով երթևեկող տրանսպորտային միջոցների համար։ Մաքրման աշխատանքներ են տարվում Ավդուր եւ Կաղարծի համայնքներում։ Ստեփանակերտ Աղավնո ավտոճանապարհը դժվար անցանելի է, խորհուրդ է տրվում երթևեկել միայն ձմեռային անվադողերով, միջպետական մայրուղու որոշ հատվածներում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Գորիս Սիսիան Վայք ավտոճանապարհը փակ են բեռնատարների համար, մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար դժվար անցանելի։ Սյունիքի մարզում տեղում է ձյուն, Վարդանյանց լեռնանցքը փակ է։ Ներքին գործերի նախարարությունը հորդորում է եղանակային պայմաններից ելնելով երթևեկել միայն
խիստ անհրաժեշտության դեպքում։ Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը բաց է մարդատար ավտոմեքենաների համար, փակ մյուս տրանսպորտային միջոցների համար։ Ռուսական կողմում կա մոտ 375 բեռնատար, 45 մարդատար ավտոմեքենա, հայտնում են Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից և Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության Հյուսիսային Օսիայի ճգնաժամային կառավարման կենտրոնից։ Առատ տեղումների պատճառով բնակերի շենքերի եւ բարձրահարկ շինությունների տանիքների եզրերին կուտակված ձյունը եւ սառցալեզվակները կարող են վտանգ ներկայացնել անցորդների կյանքին ու առողջությանը։ Ուստի հորդորում ենք արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հորդորում է անցանկալի երևույթներից խուսափելու համար ցուցաբերել ծայրաստիճան զգուշություն ու ուշադիր լինել հատկապես երեխաների ու տարեցների նկատմամբ, հնարավորության դեպքում տեղաշարժը կատարել անվտանգ հեռավորության վրա։ Մարզական լրահոսից Հայաստանի հավաքականի նախկին առաջատար Լևոն Արոնյանը հաղթանակով մեկնարկեց Բեռլինում անցկացվող շախմատի միջազգային ֆեդերացիայի Grand Prix շարքի 3-րդ մրցաշարում։ 16 մասնակիցները բաժանվել են 4 խմբերի, որոնց հաղթողները դուրս կգան play-off։ Հայ գրոսմաստերը A խմբում սպիտակ ֆիգուրներով մրցեց ամերիկացի Հիկարու Նակամուրայի հետ եւ առավելության հասավ 65-րդ քայլում։ FIDE Grand Prix շարքը աշխարհի չեմպիոնի հավաքնորդների մրցաշարի ուղեգիր նվաճելու վերջին հնարավորությունն է։ Օտարերկրացիների մասնակցությամբ ռուսաստանյան առաջնությունները կհավասարեցվեն Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունների կարգավիճակին։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի սպորտի նախարարը, հաղորդում է Կոմիտեի կայքը։ Ռուսաստանի Դաշնության սպորտի նախարարությունը Ռուսաստանի մարզական ֆեդերացիաների հետ կկազմի մրցումների միասնական օրացույց, հաշվի առնելով, որ Ռուսաստանի թիմերն ու մարզիկները զրկվել են միջազգային մրցումների մասնակցելու հնարավորությունից։ Պատճառը Ռուսաստանի հատուկ գործողությունն է Ուկրաինայում։ Արտարժույթի մասին Հայաստանի կենտրոնական բանկը դրամի համար սահմանել է հետևյալ փոխարժեքները. Դոլարի համար 489.15 դրամ, եվրոյի համար 538.16 դրամ, 1 ռուբլին արժե 4.77 դրամ։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին։ Արցախի հիդրոթերևութաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի անպամածություն, ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ ձյան եւ թաց ձյան տեսքով։ Վարկյանում 2-ից 5 մետր արագությամբ հյուսիս-արևմտյանքամի հնարավոր է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 6 աստիճան տաքություն։ Այսքան այսօրվա հիմնական թողարկման համար տաղավարու Մարգարիտ Աղուշունցն էր, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանը, մնացեք բարով և խաղաղությամբ։